լավա։ Տիկին խամեն, վաղը արտահերտ նիստ է նշանակված, որին այն ամենայնիվ իշխանությունը ներկա չի գտնվելու, որն է լինելու ընդիմության անելիքները, հիմնական նպատակը որն է և ինչ եք կարծում այն ամենայնիվ, հիմնական նպատակը որն էր, որ իշխանությունը չցանկացավ ներկա գտնվել արտահերտ նիստին։ Շնորհակալ եմ հարցի համար, իրականում ձեր հարցը բազմաշերտ էր, փորձեմ հերթով անդրադառնալ բոլոր դրվագներին։ Վաղը շատ կարևոր օր է և ինչպես Իշխան Սաղաթելյանն է նկատել, ջրբաժանի օր է։ Դուք արդեն այսօր տեսակ մի շարք կուսակցությունների հայտարություններ, ովքեր ստորագրել են այն նախագծի տակ, որը վաղը պետք է քննարկման առարկա դառնա ազգային ժողովում, բայց նիստը իշխանությունները իրենց բոյկոտով փորձում են տապալել քվորում չապահովելու միջոցով։ Վաղը իսկապես կարևոր օր է, բայց ես կարծում եմ, չնայած նրան, որ իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը նախորոք դեռ օրեր առաջ հայտարարությամբ հանդես եկավ, հայտարելով, թե չեն մասնակցելու նիստին, այդ կերպ փաստորեն տապալելով նիստը, ամեն դեպքում ես ուզում եմ հույս հայտնել, որ նրանց մեջ կգտնվեն մարդիկ, հայրենասեր մարդիկ, ում համար Արցախը իսկապես կարևոր է, Հայաստանը իսկապես կարևոր է, ուժ կգտնեն իրենց մեջ և կգան և կմասնակցեն և չեն տրվի Նիկոլ Փաշինյանի սպառնալիքներին և կգան ու կմասնակցեն ազգային ժողովի վաղվա արտահերտ նիստին։ Տեսեք, ինչ են ասում իշխանությունները այս ամբողջ ընթացքում, երբ մենք փողոցային պայքար էինք ծավալում, դիմադրության շարժում էինք առաջնորդում ըստ էության, իշխանության ներկայացուցիչները ասում են, որ ընդդիմությունը վախենում է գալ ազգային ժողով, այս քայլով մենք ցույց ենք տալիս, որ ամենևին չենք վախենում ազգային ժողովից, ազգային ժողովի նիստերի դալիճից, առավել ևս չենք վախենում ձեզ հետ միասին գտնվել նույն նիստերի սրահում։ Եվ ուրեմն որն է խնդիրը, որ դուք չեք գալիս, ստացվում է, որ դուք եք վախենում իրականում ընդդիմության հետ միասին գտնվել նույն տարածության մեջ։ Ինչ էր ասում իշխանությունը երկրորդ իրենց դիտարկումը այս մեկ ամսվա ընթացքում, ասում էր, որ օրակարգ չունի ընդդիմությունը։ Ընդդիմությունը իր փաստաթղթով, իր նախագծով, իդեպ նախագծի մասով որևէ բովանդակային դիտարկում ԿՊ-ն չի արել, որևէ բառի հետ կապված դիտարկում, որ գիտեք, այս բառը ճիշտ չէ, լավը չէ, եկեք փոխենք այս բառով կամ այս նախադասությունը, այս պարբերությունը լավը չէ, եկեք հանենք, նորը ավելացնենք կամ չավելացնենք։ Բովանդակային որևէ դիտարկում իրենք չեն արել, ուստի իրենց նաև այս դիրքորոշում պահվածքով որևէ բովանդակային դիտողություն չանելով փաստում են, որ մենք ունենք օրակարգ, պարզապես այդ օրակարգը իրենցը չէ, հայ ժողովրդի օրակարգը իրենցը չէ, իրենց օրակարգը այլ օրակարգ է, իրենք այլ օրակարգ են սպասարկում, որը չի առնչվում մեր երկրի, մեր ժողովրդի շահերի հետ։ Եվ երրորդ դրվագը, ինչ էին ասում իշխանությունները այս մեկ ամսվա ընթացքում, ասում էին, որ ընդդիմությունը իշխանության կռիվ է տալիս Երևանի փողոցներում, փողոցները փակելով, շենքեր շրջափակելով, և դրանով փորձում էին նաև իշխանությունից դժգո զանգվածին հեռու պահել դիմադրության շարժումից։ Ասում են, որ ժողովուրդ ջան, դուք գնալու եք, պայքարելու եք մի բանի համար, պայքարելու եք որևէ մեկին իշխանության բերելու համար։ Նախագիծը փաստում է, որ այնտեղ նախագծում որևէ բառ ներքաղաքական այսպես նրբերանգ չունի, և նախագծով ևս մեկ անգամ փաստվում է, որ սա իշխանության պայքար չէ, ինչպես փորձում էր ապացուցել իշխանությունը այս մեկ ամսվա ընթացքում, սա Արցախի գոյության, Հայաստանի գոյության հարցն է, ուստի իրենք իրենց չմասնակցությամբ փշրում են այս մեկ ամսվա ընթացքում տարածած բոլոր իրենց քարոշչական թեզերը։ Ինչ եք կարծում այսօր քաղաքացիական պայմանագիր խմբակցությունում պատգամավորների հիմնական մասը, ինչպես դուք ասացիք, վախեցած են Նիկոլ Փաշինյանից և կառավարությունից, թե այնուամենայնիվ այն ինչի մասին իրենք բարձրաձայնում են, դա իրենց անձնական դիրքորոշումն է։ Տեսեք, ես հավատում եմ, որ իրենց մեջ կան հայրենասեր մարդիկ, ես իսկապես հավատում եմ դրան,
Եվ ես հույս եմ հայտնում, որ իրենց մեջ կգտնեն այդ համարձակությունը, տղամարդկությունը բարձրաձայնելու դրա մասին և գալու վաղվա նիստին։ Ես չեմ կարծում, որ ամբողջ խմբակցությունը վերից վար ուսապարկերեն և առաջնորդվում են բացառապես ուսապարկային սկզբունքով։ Իհարկե խոսքը օրինակ գլխավոր ուսապարկի մասին չէ, որակումը հիշեցնեմ հենց նույն պատգամավորինն է, որին ի նկատի ունեմ ես հիմա և բոլորը հասկացանում մասին է խոսքը, և այնտեղ ևս մի 10% չի վերաբերվում, բայց մնացածը դեռ շանս հնարավորություն ունեն ցույց տալու, որ դեմ են այս ամեն ինչին, դեմ են Արցախը Ադրբեջանին նվիրելուն, դեմ են Հայաստանի կործանմանը, դեմ են այն ոչ հայկական օրակարգին, որը սպասարկում է այսօրվա իշխանությունը, իդեմս Նիկոլ Փաշինյանի։ Ես ուզում եմ հավատալ և հույս հայտնել, որ իրենք այդ համարձակությունը կգտնեն իրենց մեջ։ Իսկ ինչ վերաբերվում ասում եք ինչով են վախեցնում, վերջերս, եթե չեմ սխալվում, Արսեն Ջուլֆալակյանը, ով եղել է քաղաքացական պայմանագիր խմբակցության անդամ, շատ հանգամանալից նկարագրել է, թե ինչպիսի սպառնալիքներով, ինչպիսի կոմպրոմատային փաթեթներով է Նիկոլ Փաշինյանը վախեցնում, ճնշում իր պատգամավորներին, չգիտեմ, գուցե նաև նախարարներին, այդ ամեն ինչը հայտնի, գուցե հայտնի մեթոդներ են բոլոր իշխանությունների օրոք, չեմ ուզում հերքել, ես այսպես սրբացնել չեմ ուզում որևէ իշխանության, բայց մի բան էլ պետք է փաստենք, որ Նիկոլ Փաշինյանը, ով իրեն հրճակել էր ամենաժողովրդավար, ամենալեգիտիմ, ժողովրդավարության բաստիոնի, իշխանության ներկայացուցիչ, վարչապետ և այլն, պետք է փաստենք, որ նախորդ իշխանությունների ամենավատ ավանդույթներն ու բարքերը ինքը այսօր կատարելագործված ձևով կիրառում է, այդ թվում սեփական թիմակիցներին կոմպրոմատներով սպառնալով։ Ես ուզում եմ բայց հավատալ, որ իրենք կդիմագրավեն դրան, որտեվ ժամանակ կա, վաղը մինչև 16:00-ն կա այդ ժամանակը։ Շնորհակալություն։